Արև երեխաներ երեխաների առողջության և զարգացման կենտրոնը բացվել է շուրջ 2 տարի առաջ։ Արևներ են անվանում Դաունի համախտանիշ ունեցող երեխաներին։ Իր շահառուներին կենտրոնն առաջարկում է առողջապահական, սոցիալ-հոգեբանական, կրթական, իրավաբանական ծառայություններ։ Սա նմանատիպ միակ մասնագիտացված կենտրոնն է Հայաստանում։ Կենտրոնը կորյունի 19 ահասցեյում է գործում և համալրված է անհրաժեշտ մարզագույքով, ուսումնական և զարգացնող գրականությամբ, բարեկարգ պայմաններ ունի։ Սա ամենայն հայոց հայրապետի նվերն է արև երեխաներին։ Նավասար Սարբազանի միջնորդությամբ ներկայացրեցինք աշխատանքը երեխաներին, և վեհապար հայրապետ ուղակենց առաջպայից կենտրոնը նվիրեց անհատույց երեխաներին։ Ինչի համար իմ որդիական խոնարհումն ու շնորհակալությունն եմ վերում վեհապար հորը, ինչպես նաև ինձ նման արև զավակների ծնողների անունից։ Կենտրոնի ծառայությունները բացարձակ անվճար են։ Հատուկ մասնագետները նաև անհրաժեշտ աջակցություն են ցուցաբերում երեխաների ծնողներին ավելի արագ ցանկալի արդյունքի հասնելու համար։ Հայաստանի տարբեր մարզերից և Արցախից կենտրոնում գրանցված է ավելի քան 130 երեխա, 75-ը օգտվում է կենտրոնի մատուցած ծառայություններից։ Ցավոք սրտի, Հայաստանում հստակ գրանցված թիվ գոյություն չունի, որտեղ մենք թե սոցապնախարության միջոցով, թե առողջապահության միջոցով, նախարության միջոցով փորձեցինք ճշտել, հստակ գրանցված թվեր չկա։ Ուղղակի մենք գիտենք, որ ամեն 800 երեխայից մեկը ծնվում է Դաունի համախտանիշով։ Արև երեխաներ կենտրոնում պարապմունքները անհատական են։ 2 շաբթից ուրբաթ երեխաների հետ ֆիզիոթերապևտը, լոգոպեդը, հոգեբանը, էրգոթերապևտն են աշխատում։ Շաբաթօրը խմբային պարապմունքների օրն է։ Նախ ուսումնասիրում և գնահատում են երեխայի կարիքները, ծանոթանում բնավորությանը, հետո աշխատում բացառապես անհատական մշակված պլանով։ Մշակում ենք մեթոդներ, միջոցներ, որպեսզի զարգացնենք երեխաների հոգեկան գործընթացները, ինքնասպասարկման հմտությունները, որպեսզի երեխաները ձեռք բերեն ինքնուրույնություն։ Նրանք անչափ բարի են և իրենց հետ ինչպես ուզում եք, երբ ուզում եք, կարող եք մոտենալ, կարող եք շփվել, կարող եք խաղալ նրանց հետ, նրանք բաց են բոլորի համար, շատ բարի են, և վախենալ կամ քաշվել կարծում եմ, որ պետք չէ։ Իսկապես բոլորը այնքան արև են, այնքան ուրախ են, իրենց հետ ավելի հեշտ աշխատելը, շատ ընկալող են, շատ էմոցիոնալ են ու միշտ ուրախ են երեխաները։ Մենք մոռանում ենք մեկ-մեկ գնահատել պահը, բայց մեր փոքրիկները միշտ կարողանում են գնահատել լավագույնը։ Մենք դուրս են գալիս, տեսնում ենք մռայլ եղանակ, իսկ իրանք տեսնում են կանաչ, խոտը, չգիտեմ, պայծառը, թեկուզ ամպերը, թեկուզ հետաքրքրություն են գտնում անձրևի մեջ։ Արև երեխաներ առողջության և զարգացման կենտրոնը գործում է բարերարների աջակցությամբ։ Ծախսերի մոտ 70%-ը տրամադրում է ամքոր բարեգործական կազմակերպությունը, մյուս մասը հոգում են տարբեր անհատ բարերարներ։ Ամերիկաբնակ Կարեն Վարդանյանը և Ռուսաստանաբնակ Վահան Գևորգյանը բարերարների մշտական ցանկում են։ Երեխաներին հատուկ աջակցություն ցուցաբերելուց բացի կենտրոնի նպատակը նաև հասարակությանը կրթելն է, որպեսզի կարողանան ճիշտ հաղորդակցվել և ընդունել արև երեխաներին։ Իմ հիմնական նպատակն է, թե որպես կենտրոնի հիմնադիր, թե որպես ծնող, կոտրելու կարծատիպերը, որտեվ Դաուն համախտանիշով երեխաները մտածված չակերտավոր, հետամնաց և վախենալու երեխաները չեն։ Ես ուզում եմ ուղղակի խնդրել, որ սիրեք այդ երեխաներին, ուղղակի անտարբեր չլիներ և զարմացած հայացքներով չնայել այդ երեխաներին և իրենց ծնողներին։ Մեր բալիկները մեր համար արևներ են, որոնք շողում են անթատ ու հիշեցնում են, որ երկիրը կազմված է բացի չարությունից ու խնդիրներից, որոնք մենք ամեն օր տեսնում ենք, նաև փոքրիկ բարի բաներից։ 3w.downchildren.am կայքում կարող եք ծանոթանալ կենտրոնի գործունեությանը, տեղեկանալ ինչպես օգտվել ծառայություններից կամ ինչպես ուրախություն պարգևել արև երեխաներին։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։